ձեր եւ իմ տարիների տարիքային տարբերությունը շուրջ 20 տարի է, սա մի ողջ սերունդ է։ Եւ ես հարգում եմ այս տարբերությունը, եւ որպես ավագ սերունդ խնդրում եմ ձեզ մի քանի հարցերի պատասխանել։ Համեցեք։ Առաջինը, դուք եղել եք Հայաստանի մշակույթի նախարար մի այնպիսի ժամանակահատվածում, երբ Հայաստանի Հանրապետությունը եւ Արցախը մարտնչում էր իր ազատության համար։ Եվ դուք որպես նախարար եղել եք այն կառավարության կազմում, որը նաև այդ ղեկավարել է այդ պատերազմը ու շահել է։ Այդ դուք ձեր երեկվա խոսքում, գրավոր տեքստում, անդրադարձաք հատկապես ինքնություն հասկացությանը։ Խնդրեմ հիմա պատասխանել, բան փոխվել է ձեր պատկերացումներում հաղթանակի ժամանակահատվածում եւ այս դառը իրավիճակի ժամանակահատվածում, ձեր մոտեցումը, ձեր պատկերացումը։ Երկրորդ, թեև դուք ասում եք քաղաքական ենթատեքստ չկա, բայց կխնդրեի, որպեսզի հստակ ձևակերպեք, օրինակ, ձեր պատկերացրած Դաշնակցության գաղափարախոսությունը ո՞րն է, որը համարում եք վտանգավոր եւ որը համարում եք փոփոխման ենթակա, կամ մահ կամ ազատություն կարգախոսը, կամ ազատություն կամ մահ, երկուսն էլ ի դեպ Դաշնակցության օրենքով ամրագրված, մտավոր սեփականությամբ գրանցված կարգախոսներ են։ Էությունը այս հասկացությունների։ Եվ ի վերջո մի կարևոր հարցադրում։ Դուք որպես մտավորական ինչպիսի վերաբերմունք ունեք հայ առաքելական եկեղեցու նկատմամբ այսօրվա իշխանությունների կողմից ձեռնարկված Պարոն Եղոյան, տիկին Ղազարյան։ Շնորհակալ եմ։ Համեցեք։ Առաջին իշխանության անդամ լինելով մինչև այսօր իմ պատկերացումները մեր իրավիճակների մասին չեն փոխվել։ Կամ եթե փոխվել են, ապա ադապտացվել են այսօրվա քաղաքական այն իրավիճակին, որի մեջ Հայաստանի Հանրապետությունը հայտնվել է։ Ինչ վերաբերում է, դուք հիմա ես որ ասեմ, ավելի կհիանաք իմ պատասխանով։ Ինչ վերաբերում է ձեր կուսակցության հանդեպ իմ վերաբերմունքին, ես երեկ ասացի, հայ ժողովուրդը 60 տարի գրկաբաց սպասել է Դաշնակցությանը։ Ես չեմ կարծում, թե Դաշնակցությունը եկավ եւ մտավ իր պատմական առաքելության թևի տակ, որին հայ ժողովուրդը սպասում էր։ Թե ում թևի տակ մտավ, ինչ գաղափարախոսության, ինչ քաղաքական իրավիճակների, դուք ինքներդ որոշեք։ Ինչ վերաբերում է ադապտացիա բառին, ես քաղաքական տերմին եմ օգտագործում, որը վերաբերում է նաև կուսակցություններին։ Աշխարհում շատ կան, հարյուրամյա գուցե եւ լեյբորիստների կուսակցությունը, ես չգիտեմ քանի տարեկան է, բայց ինչպես ժողովուրդները, ինչպես պատմական իրավիճակները, այնպես էլ կուսակցական գաղափարախոսությունները պետք է ադապտացվեն իրենց քաղաքական խնդիրներին։ Որպեսզի դուք իմ ասածը ավելի ճիշտ հասկանաք, ավելի շուտ ես ավելի ճիշտ բացատրեմ։ Ես ձեզ մի բան ասեմ։ Ես սրճարան հաճախող մարդ եմ եւ հաճախում եմ սովորաբար այն սրճարանը, որը ասում են դաշնակներինն է։ Լավ սրճարան, լավ սպասարկում են, լավ էժան գներ։ Ուրեմն ինձ մատուցողները շատ սիրով էին ընդունում։ Վերջերս ուրեմն այս ձեր նախաձեռնությունից հետո այնտեղ մի շատ լավ տղա կա, որի հետ ես շատ մոտիկ եմ։ Ասում եմ, այսինչ ջան, ինչ չես բարևում կամ առաջվա նման չես բարևում։ Ասում է, գիտես ինչ, ես ասում է, Մաուզերի վրա երդում եմ տվել։ Ես կուզենայի, որ Դաշնակցությունը, մնալով Դաշնակցություն, այսօր երդում տար Հայաստանի Հանրապետության սահմանադրության վրա։ Կարելի է շատ ավելի առաջ գնալ, ես այդ տղային շատ սիրում եմ, ես առիթ կստեղծեմ, որ իր հետ հաշտվեմ։ Ես իրեն չասացի, եթե այսպես շարունակվի, կարող եք նաև կացինի վրա երդում տալ։ Այսօրվա Հայաստանի Հանրապետության իրավիճակը Դուք ասեք ազգային ազատագրական, դուք ասեք գաղափարախոսական, հայրենասիրական, ես ոչ մի բան չեմ մերժում, բայց այսօրվա հայրենասիրությունը ադապտացիա է պահանջում այսօրվա քաղաքական իրավիճակներին։ Հայրենասիրությունը կիրք եւ տռփանք չի։ Հայրենասիրությունը ընդհանրապես սեր է, ինտելեկտուալ հասկացողություն է։ Ես չգիտեմ, կարողացա լրիվ պատասխանել ձեր հարցին, թե չէ, ինչ որ բան Հակոբյան, այո, մոռացա, թե չէ, կարողացաք, համենայն ժամանակը դեպս սպառվել է։ իմ ելակետը սա է։ Շնորհակալություն, լռություն դահլիճում։ Համեցեք։ Դահլիճում լռություն։ Արձագանք, պարոն Մինասյան, համեցեք։ Պարոն Դահլիճում Հակոբյան, լռություն։ Անշուշտ չպատասխանեցիք հարցին Դաշնակցության գաղափարախոսության մասով։ Հա, Դուք ավարտեմ։ Դուք տեսեք, անգամ չգիտեք դաշնակցականի երդումը, որտեղ կենտրոնում հանուն Հայաստանի եւ հայ ժողովրդի շահերի համար, իրավունքների համար, ազատության համար պայքարն է։ Դուք հիմա այդ ամբիոնից արտահայտություն եք անում առանց խորությամբ տիրապետելու։ Եթե տիրապետում եք, խնդրեմ, որպեսզի այ հենց այդ մասով ներկայացնեք, որովհետև այն ինչ որ դուք հիմա նկարագրեցիք, այդ թվում նաև ինքնության մասով ձեր տված առաջին պատասխանը, որ ասում եք բան չի փոխվել։ Խնդրեի, որպեսզի անդրադառնաք նաև եկեղեցու նկատմամբ Հա, այսօրվա իշխանությունների դրսևորած վարքագծին շատ լավ։ եւ ավարտելով, հա, հարցադրման հատվածը, ես կխնդրեի, որպեսզի դուք այնուամենայնիվ ուսումնասիրեիք Դաշնակցության գաղափարախոսությունը, նոր արտահայտվեիք։ Շնորհակալություն, պարոն Մինասյան։ Լավ։ Ես այն մարդկանցից եմ, որ մեր ժողովրդի հատկապես վերջին 200 տարվա պատմությունը շատ լավ գիտի։ Ինչի եմ ասում վերջին 200 տարվա, որովհետև անցած դարի դարասկզբի մեր ողբերգությունը այդ ժամանակահատվածի հետ շատ-շատ է կապված։ Դաշնակցության գործունեությունն էլ գիտեմ, երեկ ես ձեզ ասացի, Դաշնակցության մեջ եղել են շատ լուսավոր գլուխներ, շատ ուրեմն մտավորական մարդիկ, որոնց հանդեպ մեր ժողովուրդը մինչև այսօր էլ հարգանք ունի։ Իմ խոսքը վերաբերում է Դաշնակցության այսօրվա գործունեությանը, ուրիշ ոչ մի բանի։ Երկրորդ, ինչ վերաբերում է եկեղեցու հանդեպ իմ վերաբերմունքին, ուրեմն ես այն կարծիքին եմ, որ պետությունը նույնպես եկեղեցի է։ Եթե դուք տեղյակ եք պետություն բառի ծագմանը, որտեղից է գալիս այդ բառը, դուք մի քմծիծաղեք, ես վստահ եմ, որ դուք չգիտեք։ Եթե դուք պետություն բառի ծագումը իմանաք, ապա կհասկանաք, որ դրանից սակրալ նվիրական ազգ, ժողովուրդ, լեզու, ինքնություն ձևավորող բան գոյություն չունի։ Պետությունը հրեշտակների 9 խմբերի 5-րդ խումբն է։ Այսինքն ժողովուրդը եթե պետություն չի կառուցում, ինքը նշանակում է, որ ինքը պատմության մեջ որևէ հոգևոր առաքելություն չի իրականացնում, ինչքան էլ իր մշակույթով հպարտանա, պարծենա, երբեմն նաև գլուխ գովի։ Շնորհակալություն, պարոն Հակոբյան։